Ընդդիմադիր 17 քաղաքական ուժերը որոշել են ստեղծել հայրենիքի փրկության ազգային շարժում։ Արդեն այսօր կայացած խորհրդի նիստից հետո հայտարարվում է Հայաստանի վարչապետի ընդդիմության միասնական թեկնածուն Վազգեն Մանուկյանն է։ Վազգեն Մանուկյանը իր անձնական ճանապարհով, իր կենսագրությունով, իր հմտություններով այն մարդն է, ով երկրին կբերի հանդարտություն, կայունություն, կկարողանա կազմակերպել առաջիկայնում արտահերթ արդար թապանցիկ ընտրություններ և մեր երկրի առջև կանգնած այս պահի մարտահրավերները Վազգեն Մանուկյանը այն թեկնածուն է, որը կարող է հաղթահարել։ Վազգեն Մանուկյանը ունի այն փորձառությունը, Վազգեն Մանուկյանը ունի այն անցած ճանապարհը, որ այսօր այս դժվար պահին մենք որոշում ենք կայացրել, առաջադրենք Վազգեն Մանուկյանին։ Այս հարցում մենք ունեցել ենք բացարձակ միասնություն եւ բացարձակ կոնսենսուս եւ առավել քան վստահ ենք, որ այո, պարոն Մանուկյանը բնականաբար բոլոր քաղաքական ուժերի աջակցությամբ, փորձագիտական շրջանակների աջակցությամբ եւ բնականաբար նաեւ կարող թիմի մասնակցությամբ, կառավարության կազմով կարողանալու է անցումային այս ժամանակահատվածում երկիրը դուրս բերել ստեղծված օրհասական եւ ճգնաժամային Վարչապետի միասնական թեկնածուի հարցն արդեն իսկ քննարկվել է խորհրդարանական ուժերի ներկայացուցիչների հետ Իշխան Սաղաթելյանի խոսքով ազգային ժողովում վարչապետի ընտրության հարցի քննարկման համար ձայների անհրաժեշտ քանակն առաջիկայում կապահովվի։ Խորհրդարանական խմբակցություններից բարգավաճ Հայաստանը այս պրոցեսի կենտրոնական ուժերից մեկն է, լուսավոր Հայաստանի հետ ես երեք հանդիպում ունացել եմ և մեր առաջարկությունը իրենց փոխանցել։ Եվ ինչ կարծիք են հայտնել։ Կարծիքը խնդրում եմ հարցրեք լուսավոր Հայաստանից, իրենք թող ձեզ պատասխան։ Շաբաթ օրը կայանալիք հանրահավաքում ելույթով հանդես կգա նաև Վազգեն Մանուկյանը, վարչապետ ընտրվելու դեպքում Մանուկյանը նախատեսում է դադարեցնել կուսակցական գործունեությունը, ասում է հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը։ Հավելում է, 1 տարի անց Մանուկյանը պարտավորվելու է անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որին չի մասնակցելու և չի աջակցելու քաղաքական որևէ ուժի։ Միանշանակ Վազգեն Մանուկյանը իր անձնական ճանապարհով և ունեցած փորձով կարող է նստել բանակցային սեղանի շուրջ և լուծել Հայաստանի առջև ծառացած այն դժվարագույն խնդիրները, որոնց մեջ հիմա մենք հայտնվել ենք։ Վանեցյանի համոզմամբ հանրության մեջ կա գրեթե 100% անց կոնսենսուս, որ Նիկոլ Փաշինյանը չպետք է շարունակի զբաղեցնել վարչապետի պաշտոնը։ Այդ մոտեցումն ըստ նրա կա նաև խորհրդարանում։ Պետք է միայն շարունակել մեծացնել հանրային ճշմարտ մեխանիզմները, ինչը կնպաստի, որ պատգամավորները քվեարկեն ժողովրդի թեկնածուի օգտին։ Նիկոլ Փաշինյանի 1 օր ավել իշխանության ղեկին մնալը դա ազգային անվտանգության սպառնալիք է մեր երկրի եւ մեր ժողովրդի համար։ Մեր ժողովուրդը պետք է գիտակցի, որ ստեղ ոչ թե իշխանության համար պայքար է, ոչ թե քաղաքական պայքար է, այլ պայքար է հանուն մեր հայրենիքի փրկության եւ բոլորը մի ամուր, անկախ նրանից ինձ են սիրում կամ չեն սիրում, մյուսին են համակրում կամ չեն համակրում, պետք է դուրս գան փողոց, իրենց վճռական խոսքը ասեն եւ հեռացնեն այս ապազգային իշխանություններին իշխանությունից։ Քաղաքական ուժերը մի կողմ են դրել իրենց քաղաքական բոլոր սկզբունքներն ու կոնսենսուսի են եկել միասնական թեկնածուի հարցում, հայտարարում է Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյանը։ Բնականաբար դուք շատ լավ գիտեք, որ ռազմական դրության պայմաններում իմպիչմենտի գործընթացի ձեռնարկումը այսպես տեխնիկապես անհնարին է, բայց ես առավել քան վստահ եմ, որ այդ տեխնիկական խնդիրները առաջիկայում լուծվելու են եւ մենք թե խորհրդարանական այսպես մեր գործիքակազմը օգտագործելով, թե նաեւ արտաքին հանրության ճնշման ներքո հասնելու ենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, նոր անցումային կառավարության ձևավորմանը եւ խելամիտ ժամկետներում խորհրդարանական նոր ընտրությունների անցկացմանը։ Տոնոյանը հայտնում է, որ միասնական թեկնածուի հարցով իրենք դեռևս քննարկում չեն ունեցել խորհրդարանական մյուս խմբակցության հետ։ Առավել քան լիահույս ենք, ես կարող եմ Բարգավաճ Հայաստան խորհրդարանական խմբակցության անունից խոսել, որ իմ քայլը խմբակցությունում մենք ունենք այնպիսի, այսպես ասեմ, հայրենասիրության եւ ազգային մտածելակերպով օժտված գործընկերներ, ովքեր գիտակցում են ստեղծված ճգնաժամային իրավիճակի լրջությունը եւ հասկանում են, որ այսօր պարտված իշխանությունները այլևս ստեղծված իրավիճակում որևէ կերպ չեն կարող մասնակցել արդյունավետ բանակցության
միջազգային գործընթացի, չեն կարող ներկայացնել երկրի տնտեսությունը։ Իվետա Տոնոյանի խոսքով իրենք օգտագործելու են օրինական դաշտում առկա բոլոր գործիքները երկրում առաջացած իրավիճակը հաղթահարելու նպատակով։ Այս առումով կարևորում է դեկտեմբերի 5-ին նախատեսվող հանրահավաքը, որտեղ Վազգեն Մանուկյանը ներկայացնելու է երկիրը ճգնաժամից դուրս բերելու իր ճանապարհային քարտեզը։ Նազելի Ստեփանյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։